Շուրջ 1 տարվա գործունեություն եւ բնակչության անվերապահ վստահություն։ Grom Security-ն անվտանգություն ապահովող այն միակ արտոնագրված կազմակերպությունն է, որի մայր գրասենյակը գործում է հենց Գյումրիում։ Grom Security սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը հիմնվել է նախորդ տարվա դեկտեմբերի 8-ին, ինչպես ընկերության տնօրեն Վարդևան Հակոբյանն է նշում, ոչ միայն շահույթ ստանալու, այլև աշխատատեղեր ապահովելու համար։ Նորաստեղծ ծառայության աշխատանքը, սակայն, ըստ պատասխանատուի, խոչընդոտվել է երկրում մենաշնորային դիրք ունեցող այլ ընկերությունների կողմից։ Սա այն գործունեությունն է, որ Հայաստանում ընդամենը մի քանի կազմակերպություններ են իրականացնում, եւ մարզերում ոչ մի տեղ չկա, որ մայր գրասենյակ է գործում, կազմակերպությունները գործում են հիմնականում Երևան քաղաքում։ Եվ այդ առումով դաշտը լինելով այդ առումով որոշակի մոնոպոլ դիրք գրավող կազմակերպությունների կողմից վերցված, մենք հանդիպեցինք խոչընդոտների արհեստական, սկսեցին դիմումներ, բողոքներ, որպեսզի չստեղծվի այս կառույցը։ Այդ առումով մենք մտանք բավականին թեժ պայքարի, հա, սկսած գործավարտին հասնելու համար, որտեղ մենք նպատակ ենք հետապնդում ոչ միայն, այսպես ասած, բիզնես շահույթ հետապնդելը, այլ ինչու՞ չէ, ծառայություն մատուցելով ստեղծել աշխատատեղեր, որը Գյումրիում դրախիստ կարիքը կար։ Եվ սա մենք գիտելով հանդերձ, որ պահանջված նաև գործունեությունը իրականացնելու, մենք համոզված ենք, որ ահագին աշխատատեղեր ենք ստեղծելու։ Այդ կապակցությամբ մենք նույնիսկ դեկտեմբեր ամսին մամուլի ասուլիս հրավիրեցինք, խնդրանք դիմով ներկայացրեցինք ՀՀ ոստիկանապետին Վլադիմիր Կասպայրանին, որպեսզի աջակցի, և մեր երկրի նաև ինչու՞ չէ այրերին խնդրեցինք։ Ինչևիցե ասեմ, որ արտարությունը հաղթեց, մեզ ընդառաջ գնացին, ստացանք լիցենզիան և 15 թվականի հունվար ամսին, և փետրվարի սկզբներից մենք սկսեցինք մեր գործունեությունը։ Grom Security սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը հիմնադրվել է հատուկ ծառայությունների նախկին աշխատակիցների կողմից, համալրված է որակյալ և համապատասխան մասնագիտական կրթություն ու հավաստագիր ունեցող աշխատակիցներով, ովքեր կրում են ինչպես հատուկ տարբերանշաններով համազգեստներ, այնպես էլ զինված են անվտանգություն ապահովող թույլատրելի միջոցներով։ Grom Security-ին այն պահանջական ծառայություն իրականացնող կազմակերպություններից մեկն է հանդիսացնում, որը իրականացնում է լիարժեք անվտանգության ծառայություն։ Այսինքն, հենակետային հստակ պահակակետերի, երթուղիների, արագ արձագանքման խմբերի, այսինքն բռնող խմբերի, այսպես կոչված միջոցով, ուրեմն կազմակերպությունը համալրված է համապատասխան կրթություն և որակավորում ստացած աշխատակիցներով, ունի համապատասխան հատուկ հաստատված համազգեստ, անհրաժեշտ կապի և այլ հատուկ միջոցներ։ Եվ մենք իրականացնում ենք շատ բարձր որակի ծառայություն։ Շատ կարճ ժամանակահատվածում շահել ենք վստահություն, որը ձեռք ենք բերել որակյալ ծառայության մատուցելու արդյունքում։ Grom Security կազմակերպությունը, ստեղծվելով հունվար ամսին, իրականացնում է մասնավոր պանորտական ծառայություն, ինչպես նաև ազանգային ոլորտի աշխատանքներ։ Մեր աշխատանքի բնույթը շատ ծանրաբեռնված է։ Հիմնականում մեր կադրերը որակյալ կադրեր են, որոնք ունեն համապատասխան լիցենզավորում։ Մենք անձնակազմի հետ մշտական տանում ենք ուսումնական, դասիրակչական աշխատանքներ սովորացնելու հետ կապված։ Ճիշտ է, իրանք մենք փորձում ենք ընտրել աշխատողներին այն մարդկանց, որոնք արդեն իսկ որոշակի փորձ ունեն, այսինքն նախկին զինվորականների, իրավապահ մարմինների նախկին աշխատակիցների, հետագայում նրանք կրթություն են ստանում, մասնագիտական ստանում են որակավորման արդեն իսկ քնություն տալու համար լիցենզիաներ, որը ամբողջ տարիների համար է անշամկետ է իրենց տրվում։ Եվ այդ առումով մենք փորձում ենք հասնել ռիսկանությունը հասնելով մինչև զրոյի։ Grom Security-ն անվտանգության ապահովման ծառայություններ է մատուցում մանրու խոշոր առևտրային կենտրոններում, հասարակական նշանակության ցանկացած կազմակերպություններում, կրթական, ուսումնական և մշակութային հաստատություններում, վարչական տարածքներում, բիզնես ծրագրեր իրականացնող ու արտադրական խոշոր ձեռնարկություններում, ինչպես նաև բազմաբնակարան շենքերում և մասնավոր սեկտորում։ Grom Security-ն մատուցում է շատ բարձր որակի ծառայություններ, նրանք ունեն շատ բարձր որակավորում ունեցող մասնագետներ, որոնք նախկինում ծառայել են Սովետական Միության ԿԳԲ-ում և Հայաստանի Հանրապետության անվտանգության ծառայությունում, և հիմա էլ ապահովում են մեր տարածքի անվտանգությունը։ Իսկ դա նշանակում է, որ դա ամենաբարձր որակի անվտանգությունն է։
Կրավատն դա բանկերի նման բարձր ռիսկի օբյեկտ է, որտեղ անպայման պետք է իրականացնել պահնորդային ծառայություն եւ այլ իրականացնումակ։ Ես իհարկե ավելի հանգիստ եմ, ավելի ապահով եմ եւ խորհուրդ կդայ, որ բոլորը օգտվեն Chrome Security-ի ծառայություններից։ Շուրջ 1 տարի է օգտվում են Chrome Security-ի ծառայություններից, տարածքի պահպանությունը հանձնելով տվյալ անվտանգության ծառայությանը։ Կարող եմ ասել, որ ծառայությունը բավականին արդյունավետ է։ Հանձնելով տարածքի պահպանությունը Chrome Security-ին, մենք ավելի ապահով ու անվտանգ ենք զգում մեզ, նախ առաջինը պահպանության հարցով, եւ երկրորդը, քանի որ մեր արտադրական տարածքը բավականին մեծ է, մարդկանց կողմից արտահոսքը ավելի շատ է, այդ ամբողջ ծանրաբեռնվածությունը կարելի է ասել հանձնել ենք անվտանգության ծառայությունը, այսինքն անալիզվում է յուրաքանչյուր ինֆորմացիա նրանց մոտ, հետո նոր գալիս է, կամ մարդկանց այցելությունը կամ տարածքի պահպանությունը ամբողջությամբ հանձնվում է պատասխանատու մարդկանց, եւ կարող եմ խորհուրդ տալ, որ այն կազմակերպությունները, ովքեր ունեն առավել եւս մեծ տարածքներ, պահպանությունը հանձնեն Chrome Security-ին, ավելի ապահով, անվտանգ եւ բարձրակարգ ծառայություններ մատուցելու համար։ Պահպանության հարցը ընդհանրապես Հայաստանում բարդ է, մանավանդ Չիրակի մարզում։ Այսօր Chrome City ընկերությունը, որը նախաձեռնել է պահպանության գործունեությունը եւ ծավալում է բավականին շատ լավ պարտադրանաձևով, շատ լավ է ստացվել։ Այս երկու մասով ձեռնատու է, մեկ մասով գործարարի համար ֆինանսական տեսակետից, ոնց կուզում ես պահպանությունը կատարել, ավելի էժան չես կարող կատարել, քան Chrome City-ի հետ։ Եվ երկրորդ մասով ավելի ապահով է։ Շատ ես փորձեցի, ես 6 ամիս համագործակցում եմ ECOCAT-ը եւ Chrome City ընկերությունը, եւ արդյունքը բավականին գոհացուցիչ է։ Այսինքն այդ ազանգների ժամանակ դա կլինի նորմալ ազանգ, թե կեղծ ազանգ, 1 րոպեից կամ 2 րոպեից ընկերության բոլոր աշխատակիցները կանգնում են, եւ մինչեւ վերջ, մինչեւ ինչքան պետք լինի, ժամ, 1 ժամ, 2 ժամ, 3 ժամ, 4 ժամ, 10 ժամ, մինչև հարցը պարզվի եւ նոր գնում են։ Նու պահպանության ծառայության մասին ասելով, ես կասեմ, որ ծառայությունը մատուցում է բարձր մակարդակի։ Այսօր լավ ծառայություն, երբ որ մատուցում են, ընդունված է ասել եվրոպական մակարդակի։ Այ իրենց ծառայությունը եվրոպականից բարձր մակարդակի եւ մի քանի ամիս առաջ մենք կարողացանք շատ չնչին վճարումով հանձնել թանգարանի պահպանությունը Chrome Security կազմակերպությանը, որը նոր է մեր քաղաքում, եւ սա մեզ վրայից հանեց պահպանության պատասխանատվությունը, որը շատ կարեւոր է, եւ եղել են, ասենք, այնպիսի կանչեր, որոնք ոչ թե միտումնավոր, այլ պատահական կանչեր են եղել մեր ազդանշանագահի համակարգի կողմից, որը իրենք ստացել եւ արագ արձագանքել են։ Բացի դրանից ինձ դուր է գալիս, որ կազմակերպությունը, Chrome Security-ն կարող է նաեւ պրոֆիլակտիկ միջոցառումներ անցկացնել եւ դրանով կանխել։ Այստեղ կարևոր չի, կարող է անտարապես որևէ բան չլինի թանգարանի, որովհետև կանխարգելումը ավելի կարևոր է, քան ինչ-որ դեպքին հասնելը։ Մենք սովորաբար գնահատում ենք պահպանության ծառայությանը կամ անվտանգության ծառայության այն դեպքում, երբ որ ինչ-որ դեպք է լինում եւ հայտնաբերում են։ Բայց ճիշտը պետք է հասկանա, որ ավելի լավ է, նրանք ավելի լավ են աշխատում, երբ որ որևէ դեպք չի լինում։ Կազմակերպությունը պայմանագրել է կնքել եւ ծառայությունները մատուցում տարբեր ոլորտներում ներգրաված եւ տարաբնույթ գործունեությամբ զբաղված իրավաբանական ու ֆիզիկական անձանց հետ։ Chrome Security-ն այն կազմակերպությունն է, որ անվտանգություն իրականացնելու համար սամաններ չի ճանաչում։ Յուրաքանչյուրի համար, ով ինչ ունի, իր փոքր փուտկեն, հա, Թոմիկը, փոքր տոնավաճառը կամ փոքր կրպակը, թե մեծ գործարանը, ամեկի համար իրեն համար թանկ է, եւ մեզ համար դա կարեւոր չունի, կարեւոր չէ։ Միջ այլոց մենք այնպեսի դրել ենք այնպեսի հիմքի վրա, որ գինը կամ այդ օբյեկտից ստացված շահույթը որակի հետ ընդհանրապես կապ չունի, որակի։
Եվ մենք պահպանում ենք այդ որակով բոլորը։ Այստեղ այնպիսի բան, որ մենք սխալվելու իրավունք չունենք նախ։ Եվ երկրորդը, մենք նաև ունենք տներ, բնակարաններ, այստեղ նաև պայմանագրում կետ կա, որ մենք կարող ենք դա չհրապարակել, թե ում տուն է, ինչ ոդնյակ բան պահպանելու հետ կապված։ Եվ ասեմ չէ միանգամից առաջարկեմ, որ կարող են մարդիկ վստահելով մեզ առաջարկել իրենց տները, այս ժողովրդական խոսքը, որ կա դրոթ փակ պայիր, որ հարևանիդ գողա, չանվանես, այս տարբերակով դե հիմա մենք զարգացում ենք, կա շատ մատչելի գներով արդեն տեխնիկական, տեխնոլոգիական սարքավորումներ, համակարգեր անվտանգության, որը իմիջիայլոց ասեմ ձեզ նորույթ է դա, որ իրականացնում եք Home Security-ին, որ կարող է դա նաև տեղադրի իր միջոցների հաշվին, եթե դա երկկողմանի պայմանավորվածության իհարկե արդյունք է։ Պահնորդական անվտանգության գործունեությունն իրականացնում է ինչպես պահնորդի, պարեկային շրջիկ ծառայությունների միջոցով, այնպես էլ ահազանգման համակարգի և ստացվող ազդանշանների միջոցով։ Գրոմ Սեքյուրիթին իր առջև դրել է բարդ և պատասխանատու խնդիր՝ մատուցել որակյալ ծառայություն մատչելի գներով։ Անհրաժեշտության դեպքում սարքավորումները կտեղադրվեն ընկերության կողմից։ Հիմնականում անվտանգության ծառայությունն է, մանրամասը չեմ կարող ասել, որովհետև դա ծառայողական քաղաքնիք է, չի կարելի դա ամեն ինչ հայտարարել։ Դե խնդիրներ ամեն մեր աշխատանքի մեջ էլ իհարկե լինում են, բայց մենք աշխատում ենք ոչ թե այդ խնդիրներին լուծում տալ, այլ կանխարգել, որպեսզի խնդիրներ չառաջանան։ Այդ ամեն ինչը կախված է մարդկանց այդ վերաբերմունքից, նայելուց և մանրամաս ամեն բաներից, որպեսզի մարդիկ գո կան և գո վերադառնան, առանց որևէ կոնֆլիկտային սիտուացիաներ ստեղծելու։ Մեր ծառայությունն իրականացնում ենք անցակետային հսկողություն ու տարածքի պահպանություն։ Բոլոր դեպքերում էլ դժվարություններ կամ խնդիրներ լինում են, բայց հարթում ենք, փորձում ենք կատարել մեր ծառայությունը։ Պահնորդական ծառայությունը իրականացնում եմ Գյումրու Պետական Բժշկական Քոլեջում։ Մի քիչ խնդրահարույց կառույց է, կապված այն բանի հետ, որ այստեղ 80% աղջիկեր են սովորում, փեսացուների շարժը շատ է, բնականաբար ցանկանում են գալ, տեսնել, որտեղ են իրանց ընկերուհիները ընդրած աղջիկերքը սովորում, ինչպես է անցնում դասապրոցեսները, կարող է արդյոք ներսում իրենց անհանգստացնող կա, նեղացնող կա, և մենք փորձում ենք հնարավորինս չափով բացադրել, որ իրանց մոտ ամեն ինչ կարգին է, իրանք պետք է դրսում սպասեն, պետք է դրսից հետևեն իրենց ընդրած աղջիկներին։ Կարելի է նաև ասել այդպես, որ իր յուրաքանչյուրի հետ իր լեզվով, իհարկե բնականաբար կան մարդիկ, որ շատ գիտակ են մոտենում և կես բառից հասկանում են, կան, որ խոչընդոտում են, դրա համար արդեն մենք դիմում ենք համապատասխան մարմիններին, բայց ամեն դեպքում շատ չենք այդքան ծավալվել, որ լուրջ խնդիրներ լինեն։ Անվտանգություն երաշխավորող կազմակերպությունն ունի արագ արձագանքման խումբ, որն ահազանգի ժամանակ հաշված վարկյանների ընթացքում արդեն գտնվում է դեպքի վայրում։ Յուրաքանչյուր ահազանգի դեպքում արագ արձագանքվում է, և տվյալ պարագայում մենք ունենք համապատասխան պահնորդներ, որոնք որ տարածքը լրիվությամբ վերահսկում են, մինչև մեր ահազանգի դեպքը արձանագրելը, իրանք անմիջապես արձագանքում են տվյալ օբյեկտի ահազանգային համակարգին, որից հետո մենք մոդենալով տվյալ օբյեկտին շրջայց ենք կատարում տվյալ օբյեկտի հատվածում, ուսումնասիրում ենք, որ ամեն ինչ նորմալ է, դրանից հետո մենք տվյալ օբյեկտի տիրոջը տեղյակ ենք պահում, որ որևիցե խոչընդոտ չի հանդիսացել և գողության փաստեր չեն արձանագրվել։ Մեր համագործակցությունը բոլոր պատվիրատուների հետ մշտական ամենօրյա է այս հարցում, այսինքն ամեն մի հարցին մենք արագ, շատ արագ արձագանքում ենք, որպեսզի մենք կարողանանք հասցնել ելեմ կրկնում ռիսկայինության աստիճանը զրոյի։ Այդ կապ չունի ինքը կեղծ ազդանշաներ, թե չգիտեմ մի հատ ճանճ էր, հա, թե ինչ-որ մի հատ սարդ էր, մենք պարզադիր արագ արձագանքում ենք խնդիրներին։ Ինչու՞ չէ մեր ունենք, որ ռեստորաններ, սրճարաններ, երբ որ խնդիրներ են լինում, երբ որ կարող են ինչ-որ հարցեր առաջանան, այդ ժամանակ ունենք նաև ոդնյակների միջոցով արագ արձագանքման խմբեր, և գնում են, փորձում են հանդարտացնել, դե մեր քաղաքացիներն են, և այդ հանդարտացումների արդյունքում բոլորն են շնորհակալ լինում։
Grom Security Samanapak Patashanat Vutsyan Pankerutsyan Grasenyaka Gortsume Isahakyan 4 Kotorak 13 Hasceum. Grom Security, Dzer Anvtangutsyan Yerashkhikh.